Հայաստանում արտահերթ խորհրդարանական ընտրությունների անցկացումը շարունակում է մնալ թիվ 1 քննարկվող թեման։ Լուծարել ազգային ժողովը եւ նոր ընտրություններ անցկացնել, այս տեսակետը պաշտպանել է նաեւ Գյումրիում քաղաքական քննարկմանը մասնակից գործիչները։ Ընտրական օրենսգրքի փոփոխություն խորհրդարանի արձակում արտահերթ ընտրություններ քաղաքական հաշտակում սահուրակարգային ամենաշատն արծարծվող թեման է։ Արտահերթ ընտրություններ անցկացնելու տարբեր պատճառներ են թվարկվում։ Ազգային ժողովը պետք է լուծարվի առաջին հերթին, որովհետև 2017 թվականի ապրիլի 2-ի ընտրությունները չեն արտահայտել մարդկանց կամքը, որովհետև ազգային ժողովը լեգիտիմ չի։ Ինչքան շուտ լինի այդ գործընթացը, ինչքան շուտ լինեն ընտրությունները, այդքան կշահի իմ կարծիքով պետությունը։ Գյումրիում արտահերթ ընտրությունների անցկացման մասին քննարկում էր հրավիրվել, որտեղ բանախոսները նաև հակադարձեցին հակահեղափոխական այն ուժերի հայտարարություններին, թե Փաշինյանը շտապողականություն է ցուցաբերում ընտրությունների կազմակերպման հարցում, եւ որպես պատասխան մատնանշում նախորդ իշխանության ներկայացուցիչների կողմից ապճեպ ազգային ժողովի կանոնակարգի փոփոխությունը։ Ժողովրդավարական պետության մեջ անհապաղ չեն գործում։ Միայն անհապաղ գործում են պատերազմի դեպքում, արտաքին վտանգների դեպքում։ Ներքին իրողությունների ժամանակ անհապաղությունը դա նշանակում է արտակարգ ռեժիմ։ Լևոն Բարսեղյանն է նշում, ընտրությունների անցկացման համար դեկտեմբերը հատուկ նշանակություն չունի, դա օրենսդրական փոփոխություններին հաջորդող ամենամոտ ժամանակն է ընդամենը։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների փաթեթը ընդունելը ներառյալ մինչև հոկտեմբերի վերջը իրատեսական է։ Ընդունել տալ, եթե իհարկե տեղի ունենա սաբոտաժ հանրապետականի եւ մյուսների կողմից, եթե տեղի ունենա ընտրությունները կլինեն այն հին օրենսգրքով, որից ցավոք պիտի ասեմ, հեղափոխական ուժերը պիտի շահեն։ Բանախոսները չեն մոռանում նաև հիշեցնել, որ ինչպես համաժողովրդական ճնշման տակ նոր կառավարություն ձևավորվեց, նույն կերպ եւ կարող է ժողովուրդը նոր հեղափոխություն անել։ Ժողովուրդը հիմնականում ճուզեց Սերժ Սարգսյանին, ոչ թե ուզեց Նիկոլ Փաշինյանին։ Խնդիրը հենց կայանում է սրանում։ Այդ խնդիրը ժողովրդի քաղաքական հասունության մեջ է։ Քաղաքացիները իրավունք ունեն ճնշել իշխանության մարմինների և նրանց ներկայացուցիչներին պարտադրելու համար իրենց կամքը։ Նիկոլ Փաշինյանից կդժգոհի ժողովուրդը, նույն իրավունքից պիտի օգտվի նույն ժողովուրդը։ Երբևէ կդժգոհի, պիտի ելնի, փոխի, հեղափոխի, իշխանափոխի, ոչ մի սարսափելի բան չկա դրա մեջ։ Լևոն Բարսեղյանը նաև նշում է, սկսած 90-ականներից Հայաստանում ձևավորված ոչ մի խորհրդարան իր որակով առաջընթաց չի ունեցել։ Հիմա քաղաքացիները հնարավորություն ունեն իրենց ազատ կամքով ընտրություն կատարել։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։